Խաղաղություն, քույրեր, եղբայրներ, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, իր մեծ ողորմությունների համար։ Իսկականից Աստծո սերը ինչ մեծ է, չէ, որ տենում ենք Աստծո գործերը, Աստծո ողորմությունը, զարմանում ենք։ Մենք ով էինք։ Մենք ոչ մի բան էինք։ Մենք կորած մարդիկ էինք, որ Աստված մեզ ողորմություն արեց, մեզ բերեց դեպի իրան, դարձրեց իր զավակներ ու հիմա մենք կոչվում ենք քրիստոնյաներ, քուր եղբայրներ, աշխարհի որ կողմն էլ գնանք, որ մասն էլ լինենք, որ երկրում էլ որ լինենք, մենք գիտենք, որ մենք ունենք Հիսուս Քրիստոսով քուր եղբայրներ։ Այտենց չի, այտենց է Աստծո ժողովուրդ, որ Աստված իր անսահման սիրով ու իր անգին սուրբ արյունը թափելով մեզ միաբանեց, մեզ դարձրեց իրան զավակներ։ Փառք իրան, փառք Տեր Հիսուսին, Աստծո ողորմությունները անսահման է։ Այսօր մարդը մի բան մտածում է, մարդու մտքով մի բան անցնում է, ուղղակի կարող է թեթևակի անցնի, բայց չպատկերացնի, որ Աստված իր Տերն է, Աստված իր Աստված է ու Աստված լսում է ու տեսնում է, գիտի իր զավակների կարիքները, ցանկությունները, հոգսերը ու մեկ էլ տեսնում ենք, որ Աստված ողորմություն արեց, Աստված իր հրաշքը գործեց, իմանալով, տեղյակ լինելով իր զավակների կարիքներից, փառք իրան։ Դրա համար մենք ինչքան պտի ջանք թափենք, ինչքան պտի հոգ տանենք, որ մենք Աստծուն հաճելի զավակներ լինենք։ Շատ հետաքրքիր է։ Այն որ ունենք փոքր երեխաներ, երբ որ մեր երեխուն ասում ենք մի հատ էսի տուր, երեխեն տալիս է, մենք մեր մեջ ուրախանում ենք, չէ, ասում ենք փառք Աստծուն, Աստծուն փառք ենք տալիս, երեխես ասում ենք լսող երեխա է, կամ էն արա, կամ էս արա, կամ քեզի խելոք կպահես։ Բա որքան ավելի մեր հայրը, որ երկնքում է, ուրախանում է իր զավակներով, որ տեսնում է իր զավակները իր կամքը կատարում են, իր խոսքով են ապրում, իր կամքով են ապրում այս երկրի վրա։ Մենք էլ ունենք հայր երկնքում, որ այսօր մեզ բոլորիս բերել է, միաբանել է, սարքել է իրան զավակներ ու մենք կոչվում ենք քուր եղբայրներ, որտեւ ունենք մեր հայրը երկնքում է, որ մեզի միաբանել է իրան։ Փառք Տեր Հիսուսին։ Դրա համար, սիրելի քուր եղբայրներ, պտի առավել եւս ջանք թափենք, որ հաճելի ձևով, որ հաճելի ձևով ապրենք այս երկրի վրա մեր Տիրոջ համար, մեր Տիրոջ կամքը կատարելով, իրան փառաբանելով, իրան երկրպագելով, իր խոսքը պինդ ամուր պահելով։ Աստծո խոսքը ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, դժվար չի, դժվար բան չի Աստծո խոսքը պահելը։ Ուղղակի մարդ պետք է իր ներսից այդ ցանկությունը ունենա, այդ նվիրումը ունենա, ուղղակի մարդ պետք է իր ներսից գիտակցի, ինքը Աստծո խոսքը պահելով, Աստված իրան ուր է տանում, Աստծո խոսքը պահելով, որովհետև մեր ուղեցույցը հոգևոր ճանապարհի մեջ Աստծո խոսքն է։ Եթե մենք Աստծո խոսքից շեղվենք, Աստծո խոսքից դուրս գանք, մենք կմոլորվենք։ Հետաքրքիր, ասենք մեր գործի մեջ, դե շինարարության մեջ օգտագործում ենք չափեր, չէ՞, ասենք ունենք հարթաչափ, ունենք անկյունաչափ, երբ որ անկյունաչափը 2 միլիմետր կարճ տարածության մեջ, ասենք խախտվում, իրան որ դնում նայում ես 2 միլիմետր խախտվել է, օրինակի համար 1 մետրի մեջ, ինքը չնչին է երևում, շատ քիչ է երևում աչքին, պետք է ուշադիր լինես, որ տենաս այդ 2 միլիմետրը, բայց երբ որ երկարում է, այդ 2 մետրը դառնում է օրինակի համար 6 մետր, արդեն շեղումը մեծ է, արդեն աշխատանքը ճիշտ չի, արդեն արդյունքը ճիշտ չի, արդեն դու շեղվել ես քո աշխատանքից։ Հետո տեսնում ես, որ գործդ արդեն բռակ է, գործդ կարող է չընդունեն։ Նույն էլ հոգևոր կյանքում, նույն էլ հոգևոր ճանապարհում, եթե Եթե մենք Աստծո խոսքից թեկուզ այդ 2 միլիմետրը շեղվում ենք ու ուշադրություն չենք դարձնում, որ հետ դառնանք, ուղղենք այդ չնչին սխալը, այդ սխալը արդեն գնում, դառնում արդեն մոլորության։ Ու տեսնում ենք, որ մարդիկ մոլորվեցին, մարդիկ շեղվեցին, մարդիկ բաժանվեցին, մարդիկ տեսնում ենք, որ ապրում են, գալիս եկեղեցի գնում են, բայց իրանք աշխարհայինից չեն տարբերվում, որովհետև իրանք հետ չեն դարձել այդ ուղղումը կատարելու։ Ու արդեն մեղքը ինքստինքյան մեղք է ծնում, Աստծո խոսքն է ասում։ Ու մեղքի վարձքը մահն է։ Մահն է, եթե Աստծո զաւակը չգիտակցի, եթե Աստծո զաւակը ետ չդառնա, Աստծո խոսքը ասում է, հետ դառի տես որտեղից ընկար, որ դու էլ կարանաս ուղղես, որ կարանաս հետ դառնաս, անենց որ մեր կողմը, մեր մասը շատ մեծ է, մենք ունենք Տեր երկնքում, որ ամեն ինչից տեղյակ է, մեր ամեն ինչից է տեղյակ ինքը, բայց սիրելի քույր եղբայրներ, եթե մենք ուզում ենք հոգևոր կյանքի մեջ առաջ գնանք, եթե մենք ուզում ենք հոգևոր կյանքի մեջ հասնենք այն նպատակին, որի համար որ Աստծո խոսքն է մեզի կանչել, Աստծո խոսքը մարդուն կանչում է, ավետարանը մարդուն կանչում է նպատակի համար, ոչ թե ասում է արի գնա ժամանակդ անցկացրա, գնա քո տունը ու ապրի քո մնացած հոգսերով ու քո դարդով, քո ցավով, չէ։ Աստծո խոսքը ստեղ ամեն մեկիս, Աստված մեզի ամեն մեկիս կանչել է ինչ-որ նպատակի համար։ Աստծո խոսքը համարում է այս ճանապարհը մրցույթի, որ մենք պետք է մրցենք, որ մրցանակ կա վերջում, որ պսակ կա վերջում։ Ու այդ պսակը ո՞րն է։ Այդ պսակը հավիտենական կյանքն է երկնքում, որ Տերը պատրաստել է ամեն մեկիս համար, իրան ծառայողներին, իրան պաշտողներին, սուրբերի համար։ Էդ է նպատակը։ Ուրիշ բան չկա այս երկրավոր կյանքում, որ Աստված պաշտելով, Աստծո խոսքը քեզի ինչ որ խոստումներ ա տալիս, որ քեզի կհասնես սրան, կհասնես նրան, կհասնես մարմնավոր հաջողությունների, կհասնես ֆինանսական հաջողությունների, չէ, ընդհակառակը, Աստծո խոսքը ասում է, շատ դժվարությունով ես մտնելու երկինք, շատ դժվարությունով, որովհետև մարմինը, ոնց որ Սուրբ Գրքի մեջ է ասում, հոգուն հակառակ է։ Այսինքն մեր հոգին, երբ որ մենք կերակրում ենք, մեր հոգին սնվում է Աստծո խոսքով, մեր հոգին ձգտում է երկնայինին, բայց մեր մարմինը ընդհակառակը, մեր մարմինը ինքը ունի ցանկություններ, որ երկրի վրա է, որ մեզ ուզում է ստիպի, որ մենք կատարենք իր ցանկությունները։ Բայց Տիրոջ խոսքը ասում է, հակառակ կեցեք, ասում է, հակառակ կեցեք սատանային ու նա կփախչի ձեզանից։ Փառք մեր Տեր Հիսուսին, փառք իրան։ Ես ուզում եմ կարդամ Հովհաննեսի առաջի թուղթ Հովհաննես 5-րդ գլխից։ Ամեն ով որ կհավատա, թե Հիսուս Քրիստոս է, Աստծմէ ծնած է։ Ամեն ով որ ծնողը կսիրէ, անիկա ծնածն ալ կսիրէ։ Ասով կը ճանչնանք, թէ Աստծոյ որդիները կսիրենք, երբ Աստուած սիրենք ու անոր պատուիրանքները պահենք։ Վասնզի անիկա է վասնզի ասիկա է Աստծոյ սէրը, որ անոր պատուիրանքները պահենք, եւ անոր պատուիրանքները ծանր բան չեն, վասնզի ան որ Աստծմէ ծնած է, աշխարհին կը յաղթէ։ Մեր հաւատքն է, որ աշխարհին կը յաղթէ։ Ով որ աշխարհին կը յաղթէ, ո՞վ է որ աշխարհին կը յաղթէ, եթէ ոչ անիկա, որ կը հաւատայ, թէ Յիսուս Աստծոյ որդի է։ Սիրելի քույր եղբայրներ, այսօր բոլորս հաւատում ենք, որ Յիսուս Աստծո որդի է, ամեն հաւատում ենք, փառք իրան, փառք իրան, որովհետև այդ հաւատքը մեծ բան է, Այդ հաւատքը շատ կարեւոր է, որ մենք ուղղակի շուրթերով չասենք, որ մենք հաւատում ենք, որ մեր սրտի մեջ լինի այդ հաւատքը, որ մենք հաւատանք։ Ու դեպքեր ա եղել, տեսել ենք, որ մարդիկ հաւատալով, հաւատալով, ընդունելով Յիսուս Քրիստոսին, ինչերից են ազատվել, ինչերից են պրծել։ Աստուած ինչ մեծ հրաշքներ ա գործել, մարդը հաւատալով։ Ես կուզեի մի հատ կարճ վկայություն պատմեի, որ Հայաստանում էս դեպքը տեղի ունեցավ։ Մի օր աշխատանքի տեղը գործ եմ անում, հեռախոսի զանգ եկավ, պատասխանեցի զանգին, երիտասարդ էր ինձ զանգում, որին ճանաչում էի, հրավիրել էի հավաքույթների, եկել էր մեր կիրակնօրյա հավաքույթներին, մի քանի անգամ մասնակցել էր, զանգեց ինձ, ասեց՝ «Հովո, լսի», ասեց, «հիմա կալանավայրում եմ», ասեց, «հետներս մի հատ երիտասարդ կա նստած», ասեց, որ այս երիտասարդը մի քանի անգամ մահափորձ ա ուզեցել կատարի, իրան ուզեցել ա կախի, ասեց, մի անգամ փորձեց իրան կախի, պարանը կտրվել էր, երկրորդ անգամ ինչ-որ տենց ավելի ամուր պարան էր պատրաստել, որ պտի իրան կախի, բայց կալանավորները քթել էին այդ պարանը, ոնց որ դոշակի տակ էին քթել, որտեղ էին քթել, ու չէին թողել, որ իրան կախի, ասեց, շատ լավ երիտասարդ է, էլի, ափսոս ա, չենք ուզում իր այդ բանը լինի, ասում ա, տենց մտածեցինք ինչ կարելի ա անել, ոնց կարանք իրան օգնենք, ասում ա, ես հիշեցի ձեզ, ու ասում ա, ասեցի, որ հավատացյալներ կան, որ կարան իրան օգնեն, արեք զանգենք։ Ինձ հեռախոսը վեկալել էին, իմ համարն էր ինքը մենակ ունեցել, զանգել էր ինձ, տենց պատմեց, ներկայացրեց ինչ վիճակ ա, ասեց կողքս ա, ուզում ես տամ հեռախոսը իրա հետ խոսաս, ասեցի տուր հեռախոսը, տու իրա հետ խոսամ, ուրեմն այս երիտասարդը սկսեց պատմել ինքը ոնց ա հայտնվել կալանավայրում։ Իրա հետ սատանեն բացահայտ գործել էր։ Իրան տարել էր տարբեր հանցագործությունների, բացահայտ, ասել էր, ստեից կմտնես, ընդեից կհելնես, որ քեզի չբռնեն, էս կանես, էն կանես, այդ էս բացահայտ սատանան իրա հետ գործել էր ու ինքը հանցագործություններ էր գործել ու տենց շարունակ։ Ու ասում ա, եկավ մի պահ, Հովո, որ ինքը ինձ ասում էր, որ պտի մեկին վնաս տամ, ասում էր, բայց ես չէի ուզում ոչ մեկի վնասեի։ Ասում ա, ես գնացի ինքնակամ ոստիկանություն ու հանձնվեցի։ Էս երիտասարդն ա պատմում։ Ասում ա, ինչ որ ունեի, հանցանքի գործիք, բան, սաղ տվեցի ոստիկաններին, ասում ա, ոստիկանները զարմացել էին, ասում են, լսի, մենք բռնում ենք զոռով չեն խոստովանում, դու ես եկի քո ոտով խոստովանվում ես։ Ասել ա, հա, ես եկել եմ, ես էս մարդն եմ, ես էս եմ արել, ինձ բռնեք, ինձ մի թողեք, որ ես տեղից տեղ եթամ, ես չեմ ուզում ոչ մեկի վնասեմ։ Ու տենց հայտնվել էր կալանավայրում ու ասում էր, արդեն կալանավայրում այդ ոգին, այդ դևը, ասում էր, գալիս ա, ներկայանում ա որպես Հիսուս, որպես Հիսուս Քրիստոս, ու ինձ ուզում ա տանի իրա հետևից, ասում ա, որ ինքը գալիս ա, ես չեմ կարում իրան, ասենք, դիմադրեմ, դիմակայեմ, ասում ա, ես ինձ շատ լավ եմ զգում իրա ներկայությունից։ Ու ասում ա, արդեն երկու անգամ ա փորձել եմ էլի, որ ինքնասպան ելնեմ ու շարունակվում ա այդ ամեն ինչը։ Դե ես միանգամից հասկացա, որ էդի սատանեն ա, ես իրան ասեցի, լսի, ասի, էդի սատանեն ա, որ գալիս ա, ինքն էլ ասեց, հա, գիտեմ, ասեց, գիտեմ, որ Հիսուսը չի, ասեց, սատանեն ա, ասեց, ոնց կարամ ես իրանից ազատվեմ, Հովո։ Ասի, լսի, իրանից միակ ազատվելու ձևը, ասի, որ ընդունես Հիսուս Քրիստոսին քեզի որպես Տեր ու Փրկիչ։ Ասեց, ընդունում եմ։ Ասի, խոստովանվես քո մեղքերը իրան, հեռախոսով ենք խոսում իրա հետ։ Ասեց, խոստովանվում եմ, ասեց, ի՞նչ ա պետք անեմ։ Ասի, պտի ընդունես որպես քեզ Տեր ու Փրկիչ, խոստովանվես քո մեղքերը, զղջաս քո մեղքերի համար, խնդրես, որ Աստված քեզի ների, խնդրես, որ Աստված քեզի ազատի այդ անօրենից, որ գալիս ա քո հետևից, ասեցի, միայն այդ ձևի դու կունենաս ազատագրում իրանից։ Ասեց, համաձայն եմ։ Ասի, ավետարան ունեք, ասի, ավետարան էլ կարդա։ Ասի, արի հիմա իրար հետ աղոթք անենք մի հատ հեռախոսով։ Տես կարճ աղոթք արեցինք, ասի, եթե կուզես իմ ասածները կրկնի, կրկնեց իմ ասածները, ասի ավետարան կարդա, ասի կարդալով, աղոթելով, Աստծու որդին ճանաչելով, դու մենակ կունենաս ազատագրություն, փրկություն այդ անօրենից, այդ մահից, որ գալիս է քո հետևից։ Ինքը ճարահատված էր, ասաց խնդիր չկա, ես կանեմ։ Սկսեց իրա կարդալը, սկսեց իրա կարդալը, աղոթները, տենց հեռախոսով կապ էինք ունենում, նույնիսկ այդ նույն այդ բանտախցի մեջ կամեր են ասում, նույնիսկ այդ նույն կամերում մյուս կալանավորները արդեն հետաքրքրված էին իրանով, որ տենում էին փոփոխություն կա, կիրակի օրերը զանգում էին, հեռախոսը դնում էի միկրոֆոնի վրա, պահում էի դինամիկի մոտ, բոլորը Աստծո խոսք էին լսում, այդ խցի մեջ Աստծո ժողովուրդ, Աստծո ողորմությունով անցավ մի ժամանակ, էլի զանգեցին, այս երիտասարդը մի հատ երազ էր տեսել, ասում է, լսի, ասում է, երազիս կանգնած եմ, ասում է, ու ոնց որ բարձր տեղ ելնեմ կանգնած, ու ասում է, սենց սաղ Երևանը դիմաց սա, ասում է, լույսեր ա, նայում եմ այդ լույսին, շատ սիրուն քաղաք ա, ասում է, նայում ու հիանում եմ, ասում է, ինչ սիրուն քաղաք ա ինքը, ասում է, մեկ էլ մեկը սենց հետևիցս ձեռը դրեց ուսիս, ասում է, ֆռացի սպիտակ հանդերձ տեսա, ասում է, երազումս ինձ ասեց անկողինդ քար արա, հանդերձդ խուրձ, հանդերձդ քուրձ, ասեց, ու կտեսնես մեծ ողորմությունը։ Հիմա զարմացել են, ինչ ա նշանակում այդ երազը, բան, զանգել են ինձ են ասում, ասում են, էս ինչ երազ ա, բան։ Հիմա այդ զանգողն էլ արդեն իրանք ընդ գործողություն են արել, զանգել ա, ասում ա, Հովո ջան, ասում ա, դոշակը տակից հանել ենք, բետոնի վրա ա քնում, բայց ասում ա, այդ քուրձը հələ չենք կարում ճարենք, որ այդ քուրձն էլ հագցնենք։ Ասի, լսեք, այդ քուրձը, այդ ֆիզիկական քուրձը չի, էլի, ասի, որ պետք է հագցնեք, ասի, էդի են ապաշխարությունն, ասի, էդի են զղջանքն, ասի, էդի են, որ մարդ զղջում է իր արածի համար, փոշմանում է, սիրելի քույր եղբայրներ, եկեղեցին աղոթեց այդ երիտասարդի համար, աղոթներ էր լինում, արդեն ոնց որ դարձել էր եկեղեցու համար հարազատ անձնավորություն, որտեղ մարդիկ հետաքրքրվում էին, ես ու մեր Արտուր եղբայրը, մեր երեցը որոշեցին գնանք արդեն բանտ իրան այցելելու, Աստված օրհնի Աստծո ժողովրդին, եկեղեցին տենց առևտուր էր արել շոր, ասենք, ինչ որ պետք էր էլի ուտելիք բան, գնացինք, որ պտի արդեն տեսակցության մտնենք, գնացինք, սպասեցինք, բայց մեզ չթողին իրան, որ տենանք, ինչ-ինչ պատճառներով չկարացանք տենանք, բայց Աստծո գործը էլի ինչ հետաքրքիր է, սիրելի քույր եղբայրներ։ Գնացինք այնտեղ, հիմա այդ սպասասրահում սպասում ենք, մի հատ քույրիկ ունենք, որ եկել էր հավաքույթների ու ինչ-ինչ պատճառներով լքել էր, հեռացել էր, չէր մասնակցում, ինքն էլ եկել էր իր տղուն տեսակցության, իր տղեն էլ էր այդտեղ։ Արտուր աղբերը տեսավ, ճանաչեց։ Արտուր աղբերը տեսավ, ճանաչեց, մոտիկացավ, խոսեց այդ քույրիկի հետ ու փառք Աստծուն այդ քույրիկի վերադարձն էլ եղավ։ Քույրիկը մեր եկեղեցում է, մեր խմբում է, Երևանի մասիվի մասնակցում է, զարմանում ես Աստծո գործերի համար, Աստված որ մարդուն ուղարկում է, այդ գործը ունայն չի լինում, այդ գործը դատարկ չի լինում։ Ճիշտն ասած, մենք փոշման, ասենք, ասում ենք ափսոս, էլի չկարացանք այդ երիտասարդին տենայինք, բայց ունայն չէր մեր գնալը։ Աստված այդ քույրիկին էլ էր բերել այդ օրը, որ պտի հանդիպի Արտուր աղբորը։ Արտուր աղբերը իր հետ խոսա, որ ինքը սկսի հետ գալը, մասնակցելը, վերադառնա։ Փառք իրան, իրա անսահման գործերի համար։ Ու տենց անցավ կարճ ժամանակ, արդեն ոնց որ նոր տարուն էր մոտենում, թե նոր տարին անցել էր, հեռախոսի զանգ եկավ, պատասխանեցի, այդ երիտասարդն էր։ Ասեց, ինձ տեղափոխել են, ասեց, ուրիշ տեղ են տեղափոխել։ Ասեց, չկարացա ես քո հետ կապ պահեմ, Հովո։ Ասեց, բայց հիմա շատ լավ եմ։ Ասեց՝ ազատվել եմ։ Ասի՝ կարդում ես, աղոթում ես, ասեց՝ հա։ Ասեց՝ ազատվել եմ այդ անօրենից, այդ կապանքից, այդ դևից, ասեց՝ ազատագրվել եմ։ Ասի՝ շատ ուրախ եմ ես քո համար, ասի, որտեւ եկեղեցին աղոթում էր քո համար։ Եկեղեցին աղոթում էր քո ազատագրության համար։ Սիրելի քույր եղբայրներ, եկեղեցու աղոթքը, Աստծո զաւակների միտեղ հավաքվելու, միաբանվելու աղոթքի զորությունը, որ մենք իրան չէինք տեսել, մենք չգիտեինք էլ ինքը ով է, ինչ ձևի անձնավորություն է, բայց որ եկեղեցին հավաքվավ, աղոթեց, Աստված քանդեց այդ կապանքները, Աստված իր ողորմությունը արեց, Աստված ազատագրեց։ Փառք մեր Տեր Հիսուսին, իր հրաշագործության համար, իր մեծ ողորմությունների համար, մենք էլ իր զաւակները լինելով, իր ծառաները, իր որդիները, դուստրերը լինելով, մենք էլ լինենք մեր չափի մեջ իրան պաշտելու, իրան երկրպագելու, իրան փառաբանելու, լինենք դրա մեջ, որ Աստված մեր մեջով գործի։ Եթե մենք դրա մեջ չլինենք, կլինի ունայն խոսքեր, կլինի մոլորություն, մարդկանց կխաբենք, մարդկանց կշեղենք, մարդկանց կմոլորենք, եթե դրա մեջ չլինենք, բայց որ մենք Աստծո խոսքի մեջ ենք, Աստված մեր մեջով գործում է, ու մենք տեսնում ենք, փառաբանում ենք իրան։ Ու դրսիններն էլ տեսնում են, փառաբանում են իրան։ Այդ երիտասարդը, որ զանգել էր այդ անձնավորության համար, ինքը ազատվեց, եկավ, էլի եկավ, մասնակցեց պաշտամունքներին, էլի եկավ, մասնակցեց, ինչ-ինչ պատճառներով սկսեց չգալը, բայց դե արդեն ինքը տեղը գիտեր փրկության։ Ինքը գիտեր, որ կան հավատացյալներ, որ հավաքվում են միտեղ, որ կարան օգնեն, կարան օգնեն ու քանդեն են կապանքները, որ ոչ մեկ չի կարա, ոչ մեկ։ Տենց մարդկանց ոչ մեկ չի կարա օգնի, միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսը, միայն Հիսուս Քրիստոսով է այդ ազատագրությունը։ Փառք իրան, սիրելի քույր եղբայրներ, կարճ հորդոր, որ մենք էլ Աստծո խոսքը պինդ պահենք, որ մենք էլ գործենք մեր Տիրոջ անվան ու փառքի համար։ Աստված օրհնի բոլորիդ։